Բարի եկած եք Աստծո դաջարը զինք պաշտելու գողջունեմ ձեզ հորևորդվո եւ Սուրբ Հոգվին անունով այսօր նոր օր մնե որ Տերը մեզի շնորհած է եւ ուքան կանոր արչեւ եւ պարապանելու իրեն գդարած փրկությունը իրեն անունը իր մեծությունը վսեմությունը եւ միևնույն ադեն սորվելու իրեն սորվեցուցած խոսքեն իր խոսքեն իր ուսուցումներեն եւ ապրելու աջշմարտություններով Պիտի սկսենք պաշտամունքը, պիտի ընթերցեմ Սաղմոս 119, բաժինը հայերենով եւ բաժինը անգլերենով. I'll be starting the call of worship to start our worship with Psalm 119. I'll read some in English and some in Armenian text. Լսենք Աստծո խոսքը հավատքով. Let's hear God's word in faith and in awe. Երիտասարդը ինչով մաքրե իր ջամփան, քու խոսքիդ համեմատ անոր զսկուշություն ընելով։ Իմ բոլոր սրտովս խնդրեցի քեզ, մի թողուրզիս, որ քու պատվիրանքներդ մոլորիմ։ Իմ սրտիս մեջ բահեցի քու խոսքերդ, որբեսի չմեղանչեմ քեզի թեմ։ Օրհնյալ ես տուն, ով դեր, սորվեցուր ինձի քու կանոններդ։ Իմ շրթունքներովս պատմեցի քու բեռնիդ բոլոր պատվիրանքները։ Քու վկայություններովդ ջամփովը ուրախացա, որբես թե ամեն կերպ հարստությունով։ Քու հրամաններուդ վրայով պիտի մտածեմ եւ քու ջամփաներդ պիտի դիտեմ։ Քու կանոններովդ պիտի ուրախանամ ու քու խոսքդ պիտի չմոռնամ։ Your statutes are wonderful. Therefore I obey them. The unfolding of your words give light. It gives understanding to the simple. I open my mouth and pant, longing for your commands. Turn to me and have mercy on me, as you always do to those who love your name. Direct my footsteps according to your word. Let no sin rule over me. Redeem me from human oppression, that I may obey your precepts. Make your face shine on your servant, and teach me your decrees. Streams of tears flow from my eyes, for your law is not obeyed. Եկեք երկենք մեր առաջին երգը պարապանելով Աստծո օրհնիր մեզ պաստարին վրա կտեսնեք. Մենք եկել ենք առջևը Տեր Հիսուս, եկել ենք հանդիպելու քեզ։ Ուզում ենք Հիսուս, որ մեր մեջ լինես, սիրով ենք հիմա սպասում քեզ։ Օրհնիր մեզ, օրհնյալ Տեր Հիսուս սիրելի, օրհնիր մեզ Օրհնիր մեզ, օրհնյալ Տեր Հիսուս սիրելի, օրհնիր մեզ արարիչզով։ Դեր մինչև մեզ չօգնես, չենք թողի, չենք քնա, կարիք տունինք Տեր Հիսուս։ Ուզում ենք Հիսուս, որ մեր մեջ երևնաս, զորությամբ մեր մեջ հայտնվես։ Օրհնիր մեզ, օրհնյալ Տեր Հիսուս սիրելի, օրհնիր մեզ արարիչզով։ Օրհնիր մեզ, օրհնյալ մեր Տեր սիրելի, օրհնիր մեզ արարիչզով։ Հավատքով եկել ենք, հավատում ենք առնենք Զազավով ենք եկել, դուր մեզ արադորեն, օրհնության գենաց աղբյուրի։ Օրհնիր մեզ, օրհնյալ Տեր Հիսուս սիրելի,
օրհնիր մեզ արարիչ հզոր, օրհնիր մեզ օրհնյալ, Եկեք փոխադարձաբար ընթերցենք փոխասած ընթերցում թիվ 36 պաստարին վրա կտեսնեք շուտով որ հայերենին յետ կա անգլերեն փոխասած ընթերցումը. There's an English responsive reading as well. Արդ գաղաչեմ ցեզի եղբայրներ Աստծո ողորմությունով, որ ծեր մամիրները ընձայեք գենթանի զոհմը, Սուրբ Աստծո հաճելի, որ է ծեր փանավոր բաշտոնը։ Սերը առանց կեղծավորության լա, չարեն զզվելով, փարին հարելով, եղբայրասիրության մեջ իրարու կովալից եղեք, բադվելու մեջ իրարմե անցեք։ Սուրբերուն պետքերուն հաղորդ եղեք, հյուրասիրության յետևե եղեք։ Չարության փոխարեն մեգուն չարություն մի հադուցանեք, բոլոր մարդոց առջև բարի բաներ ընելու հոգ տարեք, որչափ կարելի է ցեզի ամեն մարդու հետ խաղաղություն ունեցեք։ Therefore, I urge you, brothers and sisters, in view of God's mercy, to offer your bodies as living sacrifice, holy and pleasing to God. This is your true and proper worship. Love must be sincere. Hate what is evil. Cling to what is good. Be devoted to one another in love. Honor one another above yourselves. Share with the Lord's people who are in need. Practice hospitality. Do not repay anyone evil for evil. Be careful to do what is right in the eyes of everyone. If it is possible, as far as it depends on you, live at peace with everyone.
աղոթենք. Let's pray, bow before God. Բարավորյալ Սուրբ Երրորդություն, Հայր, Որդի և Սուրբ Հոգի Աստված։ Որքան շնորհակալ ենք այսօրվան համար, ով Տեր, որ Դու ստեղծած ես։ Շնորհակալ ենք, որովհետև այս օրով գիտենք, որ օրը ավելի ևս կմոտենանք քեզի, քու քալուստիդ։ Շնորհակալ ենք, ով Տեր, որովհետև Դու ստեղծած ես այս օրը եւ անոր մեջ մենք կտեսնենք քու ստեղծագործությունդ, մեծությունդ, հավերժությունդ եւ վսեմությունդ։ Շնորհակալ ենք, ով Տեր, եկած ենք այսօր քեզ օրհնելու մեր ամբողջ անձով եւ էությամբ, մտքով, սրտով։ Եկած ենք, ով Տեր, շնորհակալություն հայտնելու քեզ, քու անձիդ, Սուրբ Երրորդության, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգին, որ եւ Տեր պիտի կա։ Ով Տեր, գուզենք քեզ փառաբանել հիմա հրաշտակներուն հետ, որ 24 ժամ քեզ գերքեն Սուրբ ես, Սուրբ ես, Սուրբ ես, ով դերանց զորքերու Տեր։ Բարի եւ ճշմարիտ Աստված, շնորհակալ ենք քեզի կյանքի բարգեւին համար։ Շնորհակալ ենք քեզ քու խոսքիդ համար, ով Տեր, որ քու էությունը դե, քու նկարակիր դե, քու անձը դե եւ ատքու խոսքիդ մեջ են գուզենք սորվիլ եւ նմանիլ քեզ։ Օրհնե մեզ հիմա, ով Տեր, որովհետեւ կգրնանք ապրիլ խոսքով եւ գործով, փառավորել քու Սուրբ անունդ։ Եվ քու հոգիով դալ հիմա մեր մեջ հայտնվիր, որովհետեւ մենք հավատքով եւ ճշմարտությամբ քեզ փառաբանենք։ Այս ամենը կխնդրենք քու որդիդ Սուրբ եւ բադվագալ անունով։ Ամեն։ Հրամեցեք։ Շարունակենք պաշտամունքը երգելով մեր հաջորդ երգը, երգ 428-ը Ըրե ինձ ով Տեր։ Մեկ վարյան ցեզի ժամանակն պատրաստեք ձեր սրտերը, հոգիները աղոթքի եւ անգևերջ միասնապար գաղոթենք։
Հայր երկնավոր, Փարի գթացող ողորմած մարդասեր եւ ներող Աստված, ինչ մեծ ես Տուն քեյությանդ մեջ, որքան վսեմ ես Տուն եւ քու գործերդ, երախտաբարդ եւ շնորհակալ ենք քեզ ով դեր, որ Տուն հավիտենական Աստված ես, որ Տուն ես առաջինը եւ վերջինը, Տուն ես սկիզբը եւ վախճանը, շնորհակալ ենք ով դեր, որ Տուն մեր թադավորն ես, արդար թադավորը, Տուն մեր ուսուցիչն ես, վարդապետն ես, որ ունիս իմաստության խոսքերը քո էությունդ մեջ եւ քո շտունքներուդ վրա։ Եվ այնքան սիրեցիր մեզի, որ ուզեցիր այդ խոսքերդ մենք ալ սորվինք եւ գադարենք եւ կործածենք, որբեսի մեր կործերուն եւ խոսքերուն մեջ են Տուն փառավորվիս։ Եվ անոր համար հիմա եկած ենք խոսքես բաշտելու ով դեր, միայն քեզ նայելու, քեզմով լեցվելու, քո խոսքեդ սորվելու եւ սորվելով գադարելու, գիրարելու, քու բարի եւ հաճելի կամքդ գադարելու։ Եկած ենք մեր մարմինները իբրև գենտանի զոհ քեզ նվիրելու ով դեր, որբեսի գերբարանա փոխվինք, չնմանինք այս աշխարհին, այլ նմանինք քու որդիդ եւ հասնենք անոր գարյալ հասակին, ոչ թե միայն խոսքով, մեր լեզվին վրա, այլ մեր կորձերով, մեր ապրելացեվով, մեր քրիստոնեավայել կյանքով։ Թող որ գերձավորությունը հերանա մեզ մե, չարությունեն զզվինք, Փարին հարինք, եղբայրասիրությունը ըլլա ճշմարտությամբ, ամփարդավանությունը մեկ կողմ տնենք, խոնարհությունը հագվինք, քու հույսովդ ուրախանանք եւ գրնանք փառավորել քո անունդ երգերով եւ սաղմոսներով, նեղության մեջ համբերողները լանք, միշտ աղոթքով քեզ մոտենանք, օգնե մեզի ով Սուրբ Հոգի Աստված, որբեսի գրնանք անից օրհնել անոնք, որոնք մեզի գանից են, օրհնե մեզի, որ լսենք քո խոսքդ եւ հաստատվի մեր սրտին վրա, օգնե մեզի, որ մեր կյանքը հիմնենք քու վեմիտ վրա եւ այդ հիմնելով սիրենք ճշմարտությունը, բարգեշտությունը, արդարությունը, մաքրությունը, ինչ որ ունենք սիրով գադարենք։ Սորվեցուրով դեր, որ ըլլանք ճշմարիտ առաքյալներ, ճշմարիտ աշակերտներ քեզի։ God of compassion, we come before you today to honor you, to praise you, not only with our lips, but with our actions and lifestyle. You are the teacher of the teachers. You are the master of the masters. You have the words of wisdom in your mouth. And we're here to hear from you, to listen to this wisdom and to put it into practice, because we want to build our houses under solid foundation of your rock. May your Spirit touch us now, O Lord. May your Spirit indwell in us and transform us into your being, into your likeness. Ով դեր գաղութենք մեր եկեղեցվո անդամներուն համար, որ հոսեն, անոնք, որոնք մեզի գլսեն արցանց, թող որ այս պաշտամունքը չլա միան մտքի խոսքեր կամ արդայություններ արելա, լրիվ նվերվիլ քեզի, որովհետև դու արժանի ես, նորոգ է մեր հոգիներով դեր, նորոգ է մեր մտքերը, մեր սրտերը մաքրե մեզ, սրբացուր քու սուրբ արյունովդ, գուզենք նմանիլ քեզի, գուզենք ծառայել քեզի, որովհետև քեզ ծառայելով դու կփառավորվիս։ Գաղութենք հիմակվա պաշտամունքին համար ով դեր, ամբողջ երկերուն, խոսքերուն, որ պիտի արդասանենք կամ պիտի լսենք, քու կենթանի հոգիդ անոնց մեջ մտնե եւ թփնա մեր հոգիներուն։
Նաև գաղութենք մեր եկեղեցու բոլոր ծառայություններուն եւ պարկ ու դանք քեզի, որ Տուն ով դեր խնամես կարաշնորհես մեզ, որդեւ քու եկեղեցի դե մեր եկեղեցին չէ, Տուն ես գլուխը անոր եւ մենք ենք քու ծառաներդ։ Դուր մեզի իմաստություն, որովհետեւ գրնան քու ջամփաներուդ, քու բադվիրաններուդ, քու գամքիդ համաձայն առաջնորդել այս եկեղեցին։ Գաղութենք մեր եկեղեցու հիվանդներուն համար ով դեր Թվիրք ու բժշկարար ցերկովը իրենց, սպոփե, նորոքե, բժշկե իրենց, եւ բժշկվելն են վերջ ավելիով հետևին եւ պարապանեն քեզի։ Նաեւ գաղութենք սկայավորներուն համար եւ գխնդրենք ով դեր որ շարունակես սպոփել իրենց եւ մխիթարել։ Ով դեր եկած են քո արջևդ խնդրելու որ մեր եկեղեց, մեր հայ ժողովուրդի եւ Կանադայի բոլոր ղեկավարներուն դաս իմաստություն, այն իմաստությունը, որ այս քու Սուրբ Գիրքի խոսքերու Աստվածաշունչի խոսքերու մեջ գրված է։ Որպեսզի ապրին եւ մեզ ուղղություն տան այս գրքին իմաստությամբ, ճշմարտությամբ եւ բադվիրաններուն համաձայն։ Ով դեր քեզի գանցնվինք հիմա, Տուն ես մեր առաջնորդը, մեր բերգիչը, մեր դերը եւ մեր վեմը։ Հաստատ է մեզ քու վրա, որ հաստատ մնանք, երբ դարաբանքները գուքան։ Մեզի հետ եղիր ով դեր, գխնդրենք այս ամենը քու որդի Սուրբ եւ բադվագալ անունով։ Հայր որդի եւ Սուրբ Օքի։ Հալելույա։ Ամեն։ Շարունակենք մեր պաշտամունքը երգելով հաջորդ երգը 321 վստահ ու հնազանդ։
Ամեն։ Շնորհք եւ խաղաղություն ձեր բոլորին. Grace and peace to all of you. Ուրախ եմ, որ կիրագի մի ևս կգտնվենք իրարու հետ եւ գրնանք Աստծո ներկայության մեջ լալ, լսելու անոր խոսքեն, սորվելու անոր խոսքեն եւ ինչու՞ չէ լսելով եւ սորվելով գիրարել, կործել։ Today's sermon is about builders, not bodybuilders, house builders. Գիտեք, մարդիկ կան գշինեն առանց ուղղության, instruction չեն կործածեր, համը գերավագային եւ գշինեն, ճիշտ սխալ չեն գիտեր, վերջը գիտնանք։ Մարդիկ կան գշինեն ուղղությամբ, ուղղացույցով, Ալեքս գրնաս կոծել բաստարը, ցուցադրելիք բան չունիմ, խաչը գրնանք դիտել։ Մարդիկ կան գործածեն գործիքներ շինելու համար, ճիշտ գործիքներ, մարդիկ կան չեն գործածեր ճիշտ գործիքները, ուրիշ գործիքներով գործեն շինել։ Գսվի որ գար եւ եթե ուզեք կրնակ ստուգել Սան Ֆրանսիսկո քաղաքի մեջ շենք մշինված է 2007-2008 թվականին 58 հարգե բարգացած 58 եւ գոչված է Millennium Tower Millennium-ի հազարամյա աշտարակը Շատ գեղեցիկ սիրուն շենք մնե ջերմագաբագիներով Ձախսի նայած է $350 միլիոն ամերիկյան, որ գնե կանադական 5 միլիոն գրեթե եւ ստացած է շատ մրցանակներ, որովհետեւ յուրահատուկ գեղեցիկ շենք մի եղած է։ Եվ շինվել են վերջ մի քանի տարի վերջ 2010-ին մինչեւ 2016 սկսած են վաճառելու հարգերը։ Երկու սենյականոց կոնդոմը լավ գլա գարձեմ real estate-ները եթե այդ հարգապաժինները ձախեն $2 միլիոն է մեկ հարգապաժինը իսկ եթե penthouse-ը գուզեին կնել մոտավորապես $10 միլիոն Մի քանի տարի վերջ հարգապաժիններու առուձախը տետևծած է բավականին որովհետև գիծած են թե երկու վտանգ կա շերկին վրա մեկ հատը շենքը մոտավորապես 10 տարվա մեջ արդեն վարիչած է 33 ինչ եւ վերի բաժինեն շեղած է 24 ինչ 33 հասկան է 24 հասկան է ասին ասչափ շեղած է աչքով անշուշտ չերևիր ոչ ալ կգարձենք որ խնդիր է բայց շինարարականորեն երկրաչափականորեն կան մեր մեջ երկրաչափներ գիտեն թե որքան վտանգավոր է եւ գսվի որ ամեն տարի այդ շենքը 3 ինչ պիտի ավելի ձրի եւ եթե հասնի 30 ինչի այլևս ոչ խողովակները ճուրի կսկսին ճիշտ աշխատել ոչ այլ վերելակը կաշխատի եւ անոր համար հիմա $500 միլիոն հետ պետք ունին ծախսելու որպեսզի գրնան շտկել այդ սխալը ուր էր փուն խնդիրը Ինչն էր փուն խնդիրը շենքին հիմքը հադագը հիմքը եւ հադագը ճիշտ չէր գայուն չէր անորամար շենքը սկսավ հարցի մեջ գտնվել թեգուզ շատ գեղեցիկ եւ շատ յուրահատուկ շենք մներ Ինչու պատմեցի պատմությունը որովհետեւ այսօր մենք պիտի ընթերցենք եւ լսենք մեր Դորոջը Բեռնեն խոսքեր որ գարանչվի շենք շինելու հետ, արագ մնե, որ շենք շինելուն հետ կապ ունի, անշուշտ արագ է պատմություն մնե։ Լսենք անոր խոսքը, պիտի կարդամ Մատթեոս 7-րդ գլխուն 21-ին մինչև 29-րդ համարները, եւ նույն արագը գնիշվի Ղուկասի մեջ 6-րդ գլխուն 46-ին, 45-ին, 49-րդ համարները։
Listen Աստծո խոսքը. I'll be reading Matthew from the Gospel of Matthew chapter 7 verses 21 until 29. It's about building some houses, a parable about that the Lord teaches. Ոչ թե ամեն ով որ ինձի գսե դեր պիտի մտնե երկնքի թագավորությունը։ Հապա անիգա որ իմ երկնավոր հորը գամքը կգադարե։ Շատերը այն օրը ինձ պիտի ասեն դեր, չէ որ քու անունովդ մարգարեություն ըրինք եւ քու անունովդ թևեր հանեցինք ու քու անունովդ շատ հրաշքներ ըրինք։ Այն ադեն հայտնաբես անոնց պիտի ասեմ, թե ես Փնավ ցեզ չէի ճանչնար։ Մեկտի կացեք կովեստուկ, որ աներունություն կգործեք։ Արդ, ով որ իմ խոսքերս կլսե եւ կգադարես անոնք, զադիգա պիտի նմանցնեմ խելացի մարդումը, որ իր դունը վեմի վրա շինեց։ Անցրև իջավ ու կեդերը վազեցին ու հովերը փչեցին, զարգին այդ տանը բայց չպլավ։ Վասնզի վեմի վրա հաստատված էր։ Ամ որ իմ այս խոսքերս գլսե ու չի գադարեր, գնմանի անխելք մարդումը, որ իր դունը ավազի վրա շինեց։ Անցրև իջավ ու կեդերը վազեցին ու հովերը փչեցին եւ զարգին այն տանը ու փլավ։ Մեծ էր անոր գործանումը։ Ու երբ Հիսուս լմնցուց այս խոսքերը ժողովուրդը գզարմանար անոր վարդապետությանը վրա, վասնզի իշխանություն ունեցողի մբես կսորվեցներ անոնց, ոչ թե տբիրներում բես։ Օրդնյալը լա Աստծո խոսքը, կարճ աղոթքը եւ վերջը գանցնենք պատկամի։ Ով դեր քո հոգիովդ հիմա մեզ սորվեցուր այս խոսքերուն ճշմարտությունը, որովհետեւ հասկանանք, լսենք եւ գիրարենք եւ մեր հոգին եւ սրտին եւ էության մեջ ամրապնդվի։ Իմալ փերնիս խոսքերը ու սրտիս խորհուրդները քո արժևը ընդունելի լան in վեմս եւ բերգիչս։ Ամեն։ Այս բաժինը, որ ընթերցեցի, բոլորիդ զանոթ Լերան Քարոզի վերջին բաժինն է։ Լերան Քարոզը կսկսի 5-րդ գլուխեն Մատթեոսի մինչև 7-րդ գլուխը եւ անոր մեջ դեր Հիսուս կկարոզե։ Եթե փորձենք ընթերցել Լերան Քարոզը, հավանաբար 10 վարյանեն ad 2 գլուխը, 2-3 գլուխները կգարտանք։ Բայց չենք կրնարի ընդհատել, որ դեր Հիսուս 10 վարյան քարոզեց, մարդիկ լսեցին, վերջը կացին։ Գսվի աստվածապաններուն կողմեն, թե 3 օր Դա որավես 3 օր այս բոլորը քարոզած էր եւ մեր լսածը խդացումն է, ամփոփումն է այս ուսուցումներուն. So this part that we read is the end of the Sermon of the Mount. It's the end, and when it's the end, it's the conclusion. It's the conclusion of how to live as a disciple of Jesus in the kingdom of heaven. Or if you've entered into the kingdom of heaven, what kind of life is expected of you to live? And these are the teachings. So these aren't just words that Jesus thinks, oh, these are good things, let me say this stuff. It's not like that. These are commandments. Եվ եթե նայենք ուշադրությամբ քիչ առավել վերը Ղուկասի մեջ եթե գարտայինք ավելի սկիզբը 6-րդ գլխուն 17-ին 19-րդ համարներում մեջ կտեսնենք, որ գսե մեծ բազմություն մգար եւ շատ մարդիկ եկած էին իրեն լսելու։ Այդ շատ մարդոց մեջ գային հետաքրքրված մարդիկ Հիսուսով, շվարած դարագուսած մարդիկ Հիսուսով, թե ով է աս, ինչ կխոսի, եւ գային անշուշտ մարդիկ, որոնք հավատքով գուզեին հասկանալ, լսել եւ ընկալել Աստծո խոսքը։ Ուգասկը բացատրե գսե եկած էին լսելու եւ երկրորդ բժշկվելու։ Լսելու եւ բժշկվելու։ Չենք լսեր գադարելու, կորձատրելու։ Ուրեմն արագի մեջ դեր Հիսուս իր քարոզը քրեթե վերջացնել են յետք, կամ չվերջացնել են առաջ, այս բզդիկ արագը գբատմե։
քարոզեն վերջ։ Ուրեմն ամեն ինչ բացատրեց, ինչ պիտի ինենք, մենք ալ գարտացինք փոխասած ընթերցման մեջ, բիտ սիրենք, բիտ չադենք, չարեն բիտ հերանանք, բարի բիտ ելանք, համբերող եւ այլն, աս ամբողջը որսավ, եւ վերի գլուխներում մեջ կտեսնենք, որ քրած է ուրիշ բաներալ, հիմա գանտատարնամ, վերջը գուկա գբատմե այս արագը, որ երկու հոգի դուն գշինեն, եւ ամենավերջնալ 28 եւ 29-րդ համարներում մեջ կսե մարդիկ եւ որ լսեցին զարմացան ինչու համար երկու բանի համար այս վարդապետության համար այս նոր ուսուցումին համար եւ այնպես մգեսեր որ իշխանություն ուներ հեղինակություն ուներ authority Jesus spoke words people were amazed by his teachings because it was unique unworldly if we may say and he had authority when he said that not like me, or the Pharisees, or the scribes. So we have three things going on in the parable. So I'll explain the parable, and then we'll go from there. There is a question, or kind of a question. There is an illustration of the parable, and then there's application. So երեք բան պիտի ունենք. Առաջինը Ղուկասի մեջ թերևս քիչ մ ավելի հայտնի գնե գսե Ինչու զիս դեր գոչեք ու ըսած բաներս չեք կատարեր Ինչու զիս դեր գոչեք եւ ըսած բաներս չեք կատարեր Մատթեոսն ալ գսե ոչ թե ամեն ով որ ինձի դեր գսե ինչ բիդի մտնե երկնքի թակավորությունը դերը սողը չէ որ գմտնե երկնքի թակավորությունը հաբա անիգա որ իմ երկնավոր հորս Գամքը գգադարե Ոչ թե որ գսե այլան որ գգադարե Ինչ կլա գմտնե երկնքի թակավորությունը Հիդեք մեզ շատեր կան գրնան եկեղեցի կալ մեր եկեղեցին կամ այլ եկեղեցիներ երբ որ մեզ գսեն բոլոր անոնք որոնք դեր գսեն Երնալ ալ գկարձեմ, որ երբ որ Հիսուս Քրիստոսի ժողովրդի հետ կհավաքվենք, չեք մարդ կառնենք, եւ կամ երբ որ Հիսուսին ծորվեցուցած խոսքերեն գարդասանենք, չեք մարդ կառնենք, եւ կամ երբ որ ինչպես որ այսօր երկեցինք Հիսուսի հոգեվոր երկեր գերկենք, չեք մարդ կառնենք։ Այս երեքն ալ մեջը գործունեություն չի գտեր, խոսքերեն Այդպես չէ միթե Մատթեոս այդպես չսեր Ղուկաս ավետարանիչ այդպես չսեր Ասե ան որ գգադարե գմտնե Ես ալ այս դողերը գարտացած ադենս վարգամը սարսապեցա Թյուրին չեն աս խոսքերը չգարձեք Ամեն մեկը սիրանցի մասին թողը մտածե հիմա Ես ալ մեջը լալով բոլորիս մարդահրավերը աս խոսքերը These are challenging words Jesus is saying Why do you call me Lord and don't do what I tell you And Matthew is saying Don't think that anyone who says Lord, Lord will enter the kingdom But the one who does So this is a self-examination One theologian said it is a biblical CAT scan. Because we're being scanned. How biblically we are true. Հարցումը գդարես չես գդարերը չէ, հարցումը եթե պիտի մտնես կամ պիտի չի մտնես է Աստծո թակավորության մեջ։ Մտնելու համար բանը պետք է լա։ Ճշմարիտ Աշակերտ ես Հիսուս Քրիստոսին, ճշմարիտ աշակերտ եմ թե գեղձ։ Հովանես Արաքյալ գրած է Ղուկաս ավետարանիչ գրած է թե Հովանես մգրդիչ կուկա բան մգսե եւ գսե դեր Հիսուսն ա շատ գագնարգե անոր, գսե ծորեն ես թե հարթ ես։ Are you a wheat or you're a chaff? Ինչ է դարբերությունը ծորենին վրան գեղև մգա։ Երբ որ ասպես կնես Եվ գպչես հարթը չաֆը գերտա հովեն ծորենը գմնա
Եթե մենք ծորեն ենք, ճշմարիտ հավատացյալներ ենք, պիտի մնանք։ Իսկ եթե հարթին նման ենք, գեղև ենք, չսերգերտա Հովհաննես Ավետարանի մգրդիչ, կսե պիտի այրի գրագի մեջ։ Հիմա լուրջ մտածենք, որ մեկն եմ ես։ Լսող եմ միան, թե գադարող եմ։ Անցմնեմ որ միան շրտունքներովս կփարապանեմ Աստծո, թե կործերովս եւ ապրելաձեռովս։ Հնազանդ եմ Աստծո, թե անհնազանդ եմ։ Հիմնական հարցումը այս է։ Եթե հնազանդ եմ, ուրեմն գրնամ մտնել Աստծո թագավորությունը, այնքան ադեմ որ բրգված եմ եւ հնազանդ եմ։ Իսկ եթե հնազանդ չեմ, արդեն ինքնաբերաբար գենթադրեմ որ բրգված չեմ եւ չեմ գրնալ մտնել։ Որտեղ բրգված անձը գուզե հնազանդ լալ։ Շատ գարժգան դատարնամատ աստվածաբանության վերջը։ Եվ գտեսնենք, որ 3 հատ աստարարություններ կան հոս։ Քիչ ավելի վեր եթե գարտանք 15-րդ, 19-րդ եւ 21-րդ համարներում մեջ աստարարություն կա, warning կա, որ ինչ տեսակ ենք։ Ճշմարիտ թե սուտ մարգարե, բդղապեր թե անբդղադուձար եւ վերջինը որ գարտացինք ճշմարիտ արաքյալ աշակերտ թե գեղձ աշակերտ։ Եվ ասոնց վրան է որ ամբողջ արագը հիմա հիմնվի։ Ինչ է արագը? What is the parable? Okay, I want you to notice few things. In the parable we have 2 persons, we have 2 builders, we have 2 houses, we have 2 results, but we have one common factor which both builders will encounter. So, երկու անձ, foolish and a wise. Foolish բարը հունարեն moran անգլերեն բարն է։ Այսինքն անխելքը, անոր խելքը եւ իմաստությունը չի կործածել։ Իսկ wise-ն ալ խելացին կամ ավելի ասենք thoughtful, considerate անձն է։ Մեկը այն է որ գլսե եւ գգադարե, մյուսը այն է որ գլսե եւ չի գադարեր։ Երկուքն ալ դուն գշինեն։ Երկուքին դունն ալ երևույթով Թուրսեն եթե նայես Սան Ֆրանցիսկոյի շենքին նման շատ գեղեցիկ է։ Թուրսեն շատ գեղեցիկ է, երբ որ մենք ես կհավատամ Տեր Հիսուսին գսենք, կամ Տեր գսենք, կամ կփարապանենք։ Գեղեցիկ է։ Երկուքին դուներն ալ վերջը ընթացքի մը կհանդիպին։ Անցրև իջավ, կեդերը հոսեցան, հովը փչեց եւ զարգին դունին։ Մեկուն դունը գանկուն մնաց, անցրևի իջավ, ճուրերը հոսեցան, հովերը փչեցին եւ դունին զարգին։ Մյուսին դունը փլավ գսե եւ մեծ էր անոր դունին գործանումը։ Ինչն էր տարբերությունը։ Հիմքը։ Դունին հիմքը։ Մատթեոս Ավետարանի չկսե մեկը ավազին վրա շինեց, մյուսը ժայրին վրա, վեմին վրա շինեց։ Հունարեն բառը ինչ է վեմին։ Պետրոս, Պետրա։ Մեկը Պետրային վրան շինեց, մյուսը ավազին վրա շինեց։ Մեկը հողին վրան շինեց, մյուսը ժայրին վրան շինեց։ Հադագակիցը հադագին հաստատուն ըլլալն է։ Ղուկաս Ավետարանիչ մի քիչ ավելի մանրամասնություն գուտահոն եւ գսե մարդը գսե ան որ ժայրին վրան շինեց նախ գսե փորեց, խորունկցուց ու հիմը այն ադեն ժայրին վրան դրավ։ Երուսաղեմի մեջ ժամանակին հիմա մենք հոս շինելը շատ թյուրին է։ Գանչես ընկերության գուկա գփորե կորձիկներով սիմենտն ալ գտապե ոչալուր ունիս ինչ եղավ ինչ եղավ մեմնա գտեսնես դում մգա։ Այն ադոնը այդպես չէր։ Թում պիտի փորես մի քանի մետր մինչև ժայռը հասնես։ Վերջն է որ գրնաս դունը շինել։ Ուրեմն ընելիք կա, ընելիք ունենք մենք։ Մեկ անգլերենով so the difference between the 2 houses they both built one they have so the word foundation is both in there
One says, was built on foundation, the other one was built on no foundation. O-N-N-O. Two little words, you change them, you replace them, you swap, the meaning will be changed. Ինչին վրա գհիմնես դունդ։ Ուրեմն, արագին մեկ բջջիկ բաժինի մնալ անդրադառնանք, թե ով ինչ է։ Անձերը անշուշտ կնմանին անձերու, մենք ենք անձերը։ Շինողները մենք ենք։ Դունը ինչն է։ Մեր կյանքը։ Պատմության մեջ դունը իրականության մեջ մեր կյանքն է։ Մենք մեր կյանքը պիտի շինենք, պիտի ապրենք։ Շինելը ինչն է։ Մեր առօրյա վարվելակերպը, ապրելացևը, ես ինչպես կապրիմ, դու ինչպես կապրիս առօրյայիս մեջ, եւ հիմնահատակը Հիսուս Քրիստոսի անձը եւ խոսքը։ Հովհաննեսի մեջ գիտենք, որ Տեր Հիսուս եւ խոսքն է եւ ինքն է, he is the word of God. Jesus is the word of God. At the same time, he is the person of Jesus and he is the word of God. So the person is us, the house is our life, the building is our behavior, our lifestyle, and the foundation is the person of Jesus and his word. And what is the storm? Ինչ է, երկու ձևով կրնանք հասկանալ, բայց ըստ պատմության մեկ ձևով կհասկանանք։ Կրնանք հասկանալ, որ այդ անձրևները եւ ջուրերը եւ հովերը, որ եկան եւ զարգին, մեր հավատքի կյանքի փորձություններն է, քննություններն է, դժվարություններն է, նեղություններն է։ Եվ եթե մենք հիմնված ենք լավ հաստատված հիմքին վրա, կշարժենք, փոթորիկեն, բայց չենք փլիր։ Երկրորդ բացատրությունը, որ հոս կտեսնենք Ավետարանի չգսե, մեծ էր անոր դանը գործանումը։ Եվ սկիզբը Մատթեոս Արաքյալ Ավետարանի ասավ, որ անոր Աստծո թագավորության մեջ կմտնե։ Եվ այս ամբողջ պատմությունը ամփոփումն է ամբողջ լերան քարոզին։ Այս բոլորը նկատի առնելով, ուրեմն Տեր Հիսուս կսե, որ այդ վերջին վախճանը Աստծո Թադաստանին դիմաց գնալն է։ Որքանով ես եւ դուն այդ փոթորիկին, այդ քննության, այդ CAT scan-ին թեմ պիտի գնամ, թեմ դիմաց, ոչ թեմ against, արջևը, եւ պիտի գրնամ չփլիր եւ չգործանել, որտեւ ինչ կսե դերը, այն ադեն կսե ցեզի պիտի իսեմ ցեզ փնավ չեմի ջանչնար։ Այ խնդիրը այն չէ, որ դու միան իրեն կջանչնաս։ Ինքն ալ քեզ պիտի ջանչնա։ Իր գադարած գործերովդ, քո խոսքերովդ եւ գործերովդ։ Ամեն մարդ այսօր լսած է Հիսուսին անունը, գիտե։ Բայց միթե դերը կջանչնան, հարաբերություն ունին եւ դերը իրենց կջանչնա, կգործե իրենց կյանքի մեջ։ Կարևոր է, որ ուշքուշությամբ վերականգնենք մեր հավատքի կյանքը։ Թե ինչպես կապրենք։ Երկու շինողներն ալ լսեցին Աստծո խոսքը։ Երկու շինողներն ալ դերդեն կգսեն։ Բայց մեկը կհնազանդի, մյուսը չի հնազանդիր։ Հունարենով լսել փարը կգոչվի ակուո։ Հնազանդիլ փարը կգոչվի հուփակուո։ Մեկը ակուո, մյուսը հուփակուո։ Ակուո նողը հուկապուո ագնե։ Լսող հնազանդի։ Եթե բիտ լսես եւ բիտ չի հնազանդիս, եթե բիտ լսեմ եւ բիտ չի հնազանդին, բիտ չի ապրի մանոր համապատասխան, մեծ է գործանումը գսե Տեր Հիսուս ադան, ад անցին։ Արագը մեզ ցույց կտա մարդկային օրեն ինչ կբադահի շենքը փլավ, Աստծո խոսքը մեզի ցույց կտա հոգևորապես մեզի ինչ կբադահի։ Մենք հոգևորապես կփլինք, եթե Աստծո խոսքը չենք կատարել, իր սորվեցուցածները եթե չենք կներ։ Արդյոք ինչպես հայտնի գնեմ, թե չեմ ներ։ Այս ամբողջ լերանքարոզը մարդահրավեր է, չալենջ է, որ ես եւ դուն վերստուկենք, թե մենք գաբրինք
Աստծո թագավորության համապատասխան արժանինքներու, թե աշխարհի արժանինքներուն։ Ինչ ֆիլմ գտիդես։ Ինչ շո գտիդես։ Ինչ գիրք կգարտաս։ Ինչ երգ մտիկ կնես։ Որուն հետ ինչ կնես։ Ուր գերտաս։ Ինչ կխոսիս։ Այս ամենը ցույց կտան մենք որ թագավորության մեջ կապրենք։ Աստծո թագավորության համապատասխան, թե աշխարհի թագավորության համապատասխան։ Եվ ցավի սիրտս եմ նորություն չէ, գահագասեն իրարու։ Մեկը անցած սիրե, մյուսը տշնամից սիրե։ Մեկը քեզի հալածողին գործանե, զարկ փշրե մերցուր, մյուսը քեզի հալածողին աղոթե եւ օրտնե։ Մեկը հեբարդ եղիր, կալամիս կուկագոր, մյուսը խոնար եղիր։ Որ մեկ կյանքը պիտի, մեկ ոտքս հոս, մեկ ոտքս հոն չլար։ Կամ հոսեմ, կամ հոնեմ։ Եվ ասի մեզի մեծ ահազանք պետք է լավ, որովհետեւ հասկանանք, թե ես ինչ արժանինքներով գուզեմ ապրիլ։ Ես ժամանակին լավ ջոկ կպատմեի։ 45 վայրկյան գելեի եւ ջոկ կպատմեի։ Եկամուտ բերելու համալսարանի աշակերտներու եւ այլն։ Եվ ջոկերուս 3 քառորդը ինչպես կսեն կոդի են վարեր։ Այսօր անոնցում է ոչ մեկը պատմեմ։ Ոչ թե որովհետև ես բարի եմ այլևս ոչ որովհետև գուզեմ դերոջս հետևիլ։ Գան ինձ մենեավորներ, այո։ Մեր առօրյան ինչպես կփոխվի, ինչպես կլա Տեր Հիսուսը դեր։ Խոսքով, թե գործով։ Կան կարոզին վերջին բաժինին եւ ամփոփենք։ Application. Now we've learned if you are hearer and doer, we're building our life on Jesus Christ. He is the foundation. His word is the foundation. If we live accordingly, then we will enter the kingdom of heaven. If we just are hearers and sayers of God's word, in Armenian we say, that doesn't help you or me. So what's the application? I think it's obvious. The application is, and Matthew and Luke say in the previous verses, a tree is known by its shape, by its color, by its fruit. Zarma etnike neir budugen. Bedgaper zare te ambudug zare. Zarte hamar zare te shuk dalu hamar zare te budug dalu hamar zare. Zare derev tapelu hoknetsenelu te zare որբեսի ինձի գրնա օգտագործանալ։ Ինչ տեսակ զար ենք մենք։ Եվ շատ վտանգավոր խոսք մը գսե Տեր Հիսուս։ Այն զարը որ գսե բդղապեր չէ, the tree which is unfruitful, what happens? Gets cut off, կգդրվի, and then գրագի մեջ կնետվի։ Լրջուճամբ մտածենք այս խոսքերում։ Մենք կուզենք բդղադու ծառեր դառնալ Աստծո համար, որբեսի ուրիշները օգտվին եւ տեսնեն, թե մենք ինչպես կապրենք։ We don't need information. We live in the information era. Information is becoming the second goddess. The small g God. You know everything, you're great. No. It doesn't matter what we know. What matters is how I apply what I know. Do I apply what I know? I know how to drive cars. But if I don't drive any car, what's the point of me knowing how to drive? I know how to build a house, but I can't help you to build your house. What's the point of it? It's pointless. Information plus application of the information gives a transformative life. Information plus application, transformation. We want the transformation. That's what we want. Իմ եւ քու ապրելացեվդ աբացույցն է, թե ես կհավատամ Հիսուս Քրիստոսին իբրև դեր, թե չեմ հավատար։ Աբացույցը խոսքի մեջը չէ միան, աբացույցը խոսքին եւ անոր հետևող գործին մեջն է։
My behavior and your behavior is a demonstration if I believe in Jesus as Lord or not. Fruitful or unfruitful. Obedient or disobedient. Bad tree or good tree. Do we have mercy, compassion, love, kindness, faith, patience, goodness, self-control with others? Թե մեկը հիմա ինձ իբամը գսե ես ամիջավես գբորտնամ, չեմ ընդունիր, մեկ կոմ հրեմ, անվայել ծևով գխոսիմ, որ բեք բդուղն է հոգի իմ բդուղը, որ գարդացոլա իմ մեջ ես։ Հեզություն, խոնարհություն, ժուժգալություն, համբերություն, սեր, թե հագարակ աշխարհին պես։ Հազիվ թե մեկը օտոյով թիմացդ գդրով իրար հանգստացիր, համ չեղավ, մեկ սեկունդ առաջ գնաց քեզ մեն։ Երեք գտիդեինք AD, the Bible AD movie-ին շոն, Կորնիլիոսը թարցիկ ուկա։ Գարտացեք վերջը կորձարակելոցի մեջ։ Եվ ֆիլմը անակ մհրած եմ, որ ինքը հայրաբեդ է և գերտա և պետք է գրվի։ Եվ գնայի, որ ամեղ մարդիկ կան բիդը սպաննվին, եթե գրվի։ Եվ գտեսնե Պետրոս Արաքյալը ձունգի եկա ֆիլմի մեջ, և մյուս աշակերտներն ալ ձունգի եկան, այսինքն եթե բիտ մորտեք, մեզի մորտեցեք, մենք տշնամին չարուչան պիչի թիմատրենք, Կորնիլիոսը նոր թարցի եկած է երկու օրվա, ինքն ալ գչոքի ձունգի, սուրն ալ ծերքեն գնեդ է։ Կորնիլիոսին բադիժը իպրև հրոմյացի հայրաբեդ մահ է, բայց ինքը այլևս Աստծո թագավորության արժանիքներով պիտի ապրի, որովհետև փրկված է։ Չսեր ես բաշտոնս մարդ մերցնել է պիտ մերցնեմ։ Փոխվեցավ ներսեն, transformation-ը ներսեն գլա, Աստված գուտա իր որդին գարդարած փրկությամբ, իր հոգիով և որքու մեջդ և իմ մեջս կպնագի transformation-ը գուկա։ Իր մեկ ուկա և մենք կլսենք իր խոսքը և գուզենք հնազանդիլ անոր։ Վերջացնենք։ Հնազանդությունը կարևոր է, այդ աբացույցն է, եթե ես կամ թուն ճշմարիտ աշակերտներ ենք Հիսուս Քրիստոսին կամ ոչ և այդ ճշմարտությամբ գրնանք մտնել Աստծո արքայության մեջ կամ ոչ։ Հավատքով է փրկությունը հասկացած, Աստծո վրա խոսք չի գա, Եփեսացիս 2:8-9, Աստծո շնորհքով հավատքով է որ մարդ կփրկվի, սակայն վերջը գսե եւ գնենք բարի կորձեր ընելու համար։ Եթե բարի կորձեր չկա այդ հավատքին հետը, կասկածելի է այդ փրկության հավատքը։ The person who refuses to follow Jesus Christ in discipleship will be destroyed at the last day. Ինչպես որ ադունը պիտի փլի։ Եթե հադագակիցդ հիմքը չես հիմնած դեր Հիսուս Քրիստոսին վրա, it is as foolish and as dangerous to hear the teachings of Jesus without obeying as to build a house without foundation. Երկու հարցումներով ցեզի գծկեմ, որ դուք խորիկ եւ դուք պատասխանեք։ What kind of a builder are you? Ինչ տեսակ շինարար ես? Ինչ տեսակ ձար ես? What kind of a tree are you? Are you a wise and obedient builder? Or am I, or you, a foolish, disobedient builder? Does Jesus have authority on my life? Or I have authority on his word? Do I obey? People were amazed because he spoke with authority. Do I obey his authority? Do you obey his authority? Superficial Christianity, one theologian says, may pass the muster in some churches, but it will not endure God's judgment. Մագերեսային քրիստոնյա ելալ ընդունելի է աշխարհի վրա, բայց Աստծո Տատաստանին դիմաց այդ հարթին պես, անդամ պես, որ շինված է ավազին վրա պիտի փլի։ Թող որ Աստծո խոսքը ձեր մեջ բնագի իմ արադությամբ եւ իմ մեջս զորացնե մեզի վերարժևորենք, թե մենք ինչ տեսակ կյանք ապրենք, գարդացոլա Հիսուս Քրիստոսին աշակերտները, թե ենք, թե չարդացոլար։
Աղոթենք։ Ով Տեր, շնորհակալ ենք խոսքիդ եւ ասուսուշավոր ուսուցումին համար։ Ո դե ներե մեզի, եթե մենք շվարած ենք եւ մոլորած ենք մեր ջամփում մեջ եւ թերացած ենք, որ ճշմարիտ աշակերտներու նման քեզ հետևենք եւ գադարենք քո խոսքդ։ Օգնե մեզի հիմա քո հոգիի ծորուճամփը, որպես մեր կյանքը հիմնենք քու վեմիդ վրա, քու անցիդ եւ քու խոսքիդ վրա, սորվելով, լսելով գադարողները լանք եւ կորձեր գադարելով թուն փարավորվիս, թուն մեծարվիս, թուն բարձենաս, թուն երևիս։ Աս ամենը գրնանք կնել միան քու ներգայությամբ եւ քու զորությամբ ով Տեր։ Help us to be hearer, sayer and doer of your word, that by our action, our transformative life, you may be honored through our church. In your name we pray. Amen. Since we talked about firm foundation and rock of salvation, we will be singing the last song in English, and I'll plead to the youth to sing those who know the firm foundation in English. The YouTube video will play the song, but sing with them, because Jesus is our firm foundation. Christ is my firm foundation, the rock on which I stand when everything around me is shaken. I've never been more glad that I put my faith in Jesus. He's never let me down. He's faithful through generations. So why would he fail now? He won't. No, he won't. I've still got joy in chaos. I've got peace that makes no sense. So I won't be going under. I'm not held by my own strength, 'cause I built my life on Jesus. He's never let me down. He's faithful in every season. So why would he fail now? He won't. He won't. He won't fail. He won't fail. No. Rain came and wind blew, and my house was built on you. I'm safe with you. I'm gonna make it through. Rain came and wind blew, and my house was built on you. I'm safe with
want. And we're glad that we can build our lives on a rock like him. Ժամանակ տանք մեր սրտափուխ նվերները բերելու մինչ եղանակ մը կնվակվի. Բարավորյալ Հայր, շնորհակալ ենք, որ Տուն բարգեւող Աստված ես, բարիքներու եւ օրհնություններու Աստված ես։ Շնորհակալ ենք, որ քո օրհնությունները կթափես մեր վրան, գործնես մեզ, ինչ որ ենք եւ ունենք ամենը քեզ մեյով դեր։ Խոնարհապար գուքան քո արչեվդ եւ գբերենք at քու դված այդ բաժիմը յետքեզի։ Ընդունիր աս մեր նվերները իբրև երախտագիտություն քու որդիդ գադարած գործին, թե ան է մեր հավատքի եւ կյանքի հիմքը եւ հաստատը։ Օգնե մեզի, որ մեր կյանքը հիմնենք իրեն վրա։ Թող գործածվին այս լումաները եւ մեր կյանքը քու թակավորությանը տարածման եւ անոր համապատասխան եւ մենք լանք ճշմարիտ աշակերտներ հնազանդող քեզ։ Քու որդի Սուրբ անունով գաղութենք։ Ամեն։ Բարիգեսոր ցեզ, գողջունեմ ցեզ մեր փրկին Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Այսօր մինակ երկու հայտարարություններ ունիմ, ուզեմ ցեր ուշադրությանը հանձնել։ Առաջինը, այս պաշտամունքեն յետք հրավիրված է հյուրասիրությանը վերաբադվելի Մովսես Ջամբազյան սրահը, որ մեզի գուկա Տեր եւ Դիգին Զարե եւ Մարիա Յակոբյաններուն կողմեն։ Իրենց սիրելին ընչեցյալներուն հիշադակի դխուր արիթով, բարոն Հակոբ Մխիթարյանի և բարոն Սետրակ Ժամգոչյանի հիշադակին, օրտնյալ լան ընչեցյալներուն հիշադակը դերը շարունակե մխիթարել զորացնել ծեր բոլորը, նաև շնորհակալ ենք հյուրասիրության համար, դեր օրտնեցես։ Եկեղեցվույս Աշխուժ դիկնած միությունը եւ իրենց աշխատասեր եւ ժրաչան Ադենաբեդուին Դիգին Սալպիկ Աջեմյանը գհրավիրեն նախընդ ջաշիմը, ուրեմն ասիգա բրանչին թարգմանությունն է, որ անցյալ գիրագի ինձի երկու անցիկ մոդեցան եւ երկու թարգմանություն դվին, բայց այս մեկը ավելի դրամապանական էր։ Նախընդ ջաշիմը եկող շաբաթ օր Մայիս 10-ին առավոտյան ժամը 11-ին մինչև ժամը 3 Դոմսերը գրնակ ապահովել այս պաշտամունքեն հետ դիկնած միության անդամներեն մուտքի նվեր $50 կկաչալերենք դիգիններ, որ այս շաբթվան ընթացքին մեր դիկնած միությունը պատրաստություններ, որ
գունենան ցեզի հրամցնելու այդ ճաշերը, եթե մոդենան ցեզի եւ օգնություն խնդրեն, իրենց հաջեցեք, որ օգտագործեք ամեն ծեր կարողությանը սահմաններուն համեմատ։ Շնորհակալություն։ Ես ալ ունիմ երկու հայտարարություններ, առաջինը եղող ուրբաթ, ինչպես գիտեք, ամեն երկու ուրբաթ անգամը, ուրբաթ մայ ու ուրբաթ նորջ կգադարենք եկեղեցու մեջ պարապանական երեկոներ։ Ուրախ ենք, որ դիգնացի պաշտամունքը դիգնացնալ իրենց Սուրբ Գրքի սերտողությունը գնեն նույն օրը եւ մեզի գմյանան սկիզբը 20 վայրկյանով։ Պիտի կաչալերեմ ձեր բոլորեն, որ եթե գրնակ, ներկա գտնվիկ ուրբաթ օրերը ժամը 8-ին եւ իրարու հետ պարապանենք Տիրոջը։ Երկրորդ հայտարարությունը, որ ունիմ, մեր Սուրբ Գրքի սերտողություններն է։ Հռոմեացիս գիրքը վերջացուցինք անցյալ շաբաթ, ոչած նախկին չորեքշաբթին, ատկի առաջվանը, եւ վստահ եմ, անոնք, որոնք ներկա գլան, օգտվեցան եւ իրենց հավատքի կյանքի մեջ անգիտարնա հաստատուն կայլեր հիմքեր։ Եկող շորեքշաբթի օրվանե պիտի սկսենք Եփեսացիս գիրքի ուսումնասիրությունը եւ սերտողությունը։ Եփեսացիս գիրքը, the book of Ephesians, for the Bible study will start on Wednesdays. Ունի երկու բաժին, առաջին բաժինը աստվածաբանություն է, երկրորդ բաժինը ապրելացև։ Եվ անորամար է, որ այսօր կարոզեցինք ապրելացևին, որպեսզի հոնդեղեն սկսենք շարունակել։ Պիտի կաչալերեմ ցեզի, որ խոսիկ անոնք, որոնք ներկա են, գուկան Bible study-ին, իրենց հետ եւ հասկանանք թե ինչ գնենք, մենք կարողենք, որ մեր թիվը շատնա ոչ թե որովհետեւ ենք որ թիվը շատացավ, այլ որպեսզի բոլորս լավ ճշմարիտ աշակերտներ Հիսուս Քրիստոսին ճանչնալով իր խոսքը եւ գիրառելով անիկա։ Իրագի օրը 1 ժամ հոս ներկա ելալով, կես ժամ 40 վայրկյան ինչ որ կարոզ լսելով, չենք լար ճշմարիտ քրիստոնյաներ։ Պետք է կանք լսենք, սորվենք եւ անիկա գործադրենք մեր կյանքի մեջ իրարու հետ ապրելով։ Պիտի կաչալերեմ, որ ներկա ելակ։ Այսքան հայտարարություններուն համար հիմա եկեք ոտնգաս բոլորս տերունական աղոթքով ավարտենք մեր պաշտամունքը։ Զիքո է արքայություն եւ զորություն եւ փառք Հավիդյանս Հավիդենից։ May the Lord bless you and keep you. May the Lord shine his face upon you and be gracious to you. May the Lord turn his face toward you and give you peace. Հիմա հոր Աստծո սերը, Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը եւ Սուրբ Հոգին հաղորդությունը մեր բոլորին հետ լա, որբեսի հիմնենք մեր կյանքը հաստատ վեմին վրա եւ գադարենք անոր ասած խոսքերը։ Մնաք խաղաղությամբ, երթակ խաղաղությամբ։ May you go in peace.